Որպես արվեստագետ, որպես մշակութային ոլորտի ներկայացուցիչ ձեզ մի հարց ուղեմ կապված սրբազանների ձերբակալությունների եւ Դե իհարկե, այդ շատ ցավոտ հարց է։ Այնտեղ խորանում են, կարծում եմ, ոչ տեղին, որովհետեւ խորանալով այնքան տգիտություն է ցուցաբերվում, անջատել եկեղեցին սրբազաններից կամ բան, դա դժվար հարց է։ Պիտի լավ կրոնի մեր, կրոնի քրիստոնեության պատմությունը իմանալ, որպեսզի խորանալ։ Ես ցավով եմ նայում այդ բաներին եւ կարծում եմ, հավատում եմ, կկարգավորվի այս հարցը։ Օրինակ, ասում են պետքա պատրաստվենք, որ գնանք վեհափառին վեհարանից հանենք։ Ջանիկս, այդ հարցերը այնքան ինձ համար աննշան բաներ են, որովհետև ես նայում եմ արմատին, արմատին եմ նայում, որտեղից է գալիս այդ կասկածները, որտեղից է գալիս այդ ագրեսիվ ցանկությունը վեհարանի վրա եւ այլն։ Գուցե ես էլ եմ դժգոհ, բայց ես գիտեմ, որ հիմա այդ ժամանակը չի, հիմա այլ գործեր պիտի արվի, միասնության, անընդհատ դա ենք ասում, իրար հարգելու, իրար պահելու, երկիրը ճոխացնելու, չգիտեմ, ուրիշ այնքան խնդիրներ ունենք, ջանիկ, ես չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Ես ուղղակի հավատում եմ, որ ինչ որ մի բան երբ սկսվում է, դա ունենում է ավարտ։ Թե լավ իմաստով, թե զարուրելի իմաստով ավարտ պիտի լինի։ Ինձ համար ավելի կարևոր է խախանդություն մարդկանց հոգիներում, որ նրանք կարողանան արարել, որովհետև շփոթված է ժողովուրդը։